Այն սպորտային պատահականություններ խորհրդանշական սկիզբ դարձավ։ Վիճակահանության փայտուրքական խաղը սկսեցին մերոնք։ Այն ինչ տեղի ունեցավ այս խոտածածկի վրա, միջազգային հարաբերությունների պատմություն մտավ որպես ֆուտբոլային դիվանագիտություն։ Ֆուտբոլի պատմության մեջ առաջին անգամ մեկ հանդիսատեսի ներկայությունը դարձավ ավելին, քան ինքը ֆուտբոլը։ Այդ թուրքական դիվանագիտական ֆուտբոլ կամ ֆուտբոլային դիվանագիտության բանաձև։ Հատուկ ռեպորտաժ։ Հրաշք է պետք, միայն տեսականորեն, բայց դեռ հնարավոր է։ Մերոնք 2010 թվականին կարող են հասնել Աֆրիկա, ֆուտբոլի աշխարհի առաջնությանը։ Սակայն այս մասին գրեթե բոլորը համարյա մոռացել են, երբ անսպասելի տեղ ունեցավ ամենասպասվածը։ Ես մտադիր եմ նոր քայլեր ձեռնարկել հայ-թուրքական հարաբերությունները խթանելու ուղղությամբ։ Ամենայն հավանականությամբ ես կհրավիրեմ մոտորերս Թուրքիայի նախագահին այցելել Հայաստան, որպեսզի մենք միասին դիտենք Հայաստան-Թուրքիա ֆուտբոլային մատչը։ Երանի այսպես լիներ գլխավոր խաղին։ Սա ընդամենը գլխավոր հանդիպման նախերգանքն էր, երբ մարտի բռնվեցին երիտասարդները։ Հայաստանի ու Թուրքիայի հավաքականների հանդիպման ավարտը անակնկալ էր, հաճելի անակնկալ ֆուտբոլասերների և չափազանց տհաճ հրազդան մարզադաշտի համար։ Հրազդան մարզադաշտի տնօրինության համար այս ֆուտբոլային հաղթանակը թանկ նստեց Վարիբունի մաստով։ Ոգևորված մարզասերները կոտրել էին 700 նստատեղ, հատը $10։ Ուրախության արտահայտելու 1000 ու մի ձև կա։ Պարտադիր չի բարձանալ աթոռի վրեն ու պատորը ճարտել կամ քացով խփել աթոռը ճարտել։ Իրանք իրանց տանը տես բան կանեն։ Սա ընդամենը սկիզբն էր սեփական հարկի տակ Թուրքիայի ազգային հավաքականին ընդունելու համար, նախկինում կիսափուլ հայկական հրազդանը ծունինգվեց։ UEFA-ի ներկայացուցիչը որ ինքը գոհ է գերազանց է գնահատում մեր կատարած աշխատանքը։ Հայ-թուրքական գլխավոր խաղին սկսեց նախապատրաստվել ոչ միայն հրազդանը, այլև կառավարությունը ու թվում էր թե ամբողջ աշխարհը։ Քաղաքական համատեքստում այս ֆուտբոլը խաղարարար նշանակություն ունի։ Վրեմյա Նավասեյ։ Մի քանի ժամ առաջ են տեղ հասել արխերում Հայաստանի ֆուտբոլի հավաքականի նոր մարզահագուստն է։ Նաև վաճառվում է արժի ավելին, քան Հայաստան-Թուրքիա խաղի ամենաթանկ տոմսը՝ 14,000 դրամ։ Գույները գնահատեցին, սակայն բոլորի ուշադրությունը շեղեց մեկ այլ բան։ Նոր մարզահագուստի կրծքին նոր Արարատը հանված Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի թիմանշաններ։ Լրագրողները հետաքրքրվեցին, գուցե թուրքական կողմի պահանջով է փոխվել։ Նման բան արկեր կամ բողոք հաստատ չի եղել։ Բողոք հաստատ եղավ, այն էլ զանգվածային։ Ինչու ֆեդերացիան որոշեց հանել հենց Արարատը, մեր ազգի, ինքնության, մեր կենսագրության գլխավոր խորհրդանիշը, հայ-թուրքական պատմության գլխավոր վկան։ Ռուբեն Հայրապետյանը ավելի քան հաշվետու է չմտածված ու հանրային այնպիսի դժգոհության ալիքի, որ 9-րդի պես կարող էր կործանարար լինել։ Ես, որպես Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ, ներողություն եմ խնդրում մեր ամբողջ հանրությանը, որ մենք իրականում թույլ ենք տվել վրիպում։ Հիմա պայմանավորվել են թիմանշանի համար մրցույթ կհայտարարեն։ Ֆեդերացիան փորձում է բաց լինելու թափանցիկ, զգայինը անգամ թափանցիկ ակնարկների նկատմամբ, երբ լրագրողներից մեկը փորձեց հարցնել այն, ինչի մասին բոլորն են խաղից առաջ խոսում։ Կոնկրետ կարճ, ուզում ասես, պայմանավորված խաղ խաղան, բացառված բանատին չի կարա։ Ոնց կարող է պատահի նման, յան հարկող երկիրը տենց բանի մեջ կմտի երբևիցե։ Թուրքիայում էլ արևելյան ճկունությունը այդքան ճկվել չէր կարող, պայքարը մնում է պայքար, հատկապես հայերի ու թուրքերի միջև, առավել ևս Եվրոպայի առաջնությանը բավական հաջող մրցապայքարից հետո։
Եթե նայենք Եվրոպայի առաջնության արդյունքներին, Թուրքիայի հավաքականը գուցե առավել շահեկան վիճակում կարող է համարվել, բայց Եվրոպայի առաջնության ընտրական փուլում երևաց, որ Հայաստանն այլևս Եվրոպայի դյուրին կերպով պարտվող մրցակիցների թվին չի կարող պատկանել։ Հատկապես շատ տպավորիչ էր Լեհաստանի դեմ հաղթանակը, Պորտուգալիային չպարտվելը։ Հայաստան-Թուրքիա խաղը երկու երկրների միջև հարաբերությունների նորմալացմանը ուղղված սիմվոլիկ ժեստ է, New York Times. Աշուն 2008-ի սկիզբը ֆուտբոլային էր բոլոր առումներով։ Հայ-թուրքական խաղից 2 օր առաջ հրազդան մարզադաշտ եկավ հանրապետության նախագահը։ Լրագրողներին խնդրեց հեռանալ ֆուտբոլիստների հետ առանձնազրույցի համար։ Ինչի մասին խոսեց, այդպես էլ պաշտոնապես չհրապարակվեց։ Ենթադրվում է, խոստացավ դրամական պարգև ու մաղթեց հաղթանակ։ Այդ օրը երեկոյան Երևանն արդեն պատրաստ էր։ Օդանավակայանից նախագահի նստավայր տանող ճանապարհի երկայնքով, Իսակովի պողոտայից հաղթանակի կամրջով, Մաշտոցի պողոտայով մինչև Բաղրամյան ու նախագահի նստավայրի դիմաց դաշնակցականներն էին հայտնի պահանջով։ Նախագահականի ներսում օր ներքեր չհնչեցին, որովհետև դիվանագիտական հարաբերություններ դեռ չկան։ Ես շատ բարդ եմ նկատում պարոն նախագահի մնաց որոշումը դրական արձագանքելու իր ժամանակը։ Շնորհակալություն։ Հանդիպան պաշտոնական մասը ավարտվեց Թուրքիայի նախագահին Ռամադանի միամսյակի համար մի քիչ վաղ հյուրասիրությամբ, հանուն նոր ստեղծվող հարաբերությունների, նաև ֆուտբոլի շուշանալու համար։ Այդ ընթացքում ցուցարարները հասցրին տեղափոխվել Ծիծեռնակաբերդ, հսկելու ու ջահերով լուսավորելու հայոց ցեղասպանության հուշահամալիրը։ Ամեն ինչ հարթ չանցավ։ Օրվա երկրորդ կեսին փակվեցին մայրաքաղաք մտնող ու հրազդան տանող բոլոր ճանապարհները։ Եռագույն երկրպագուները ստադիոնում, փողոցներում, սրճարաններում ու բուկմեյքերական գրասենյակներում են։ Այդ օրը քամի էր, օդի ջերմաստիճանը 31 աստիճան։ Ֆուտբոլի 2010 թվականի աշխարհի առաջնության ընտրական փուլի մեկնարկային Հայաստան-Թուրքիա խաղը սկսվեց Երևանի ժամանակով ուղիղ ժամը 21:00-ին։